Este ceva chitata pe lume. Dar nu e de ceva chitata pe lume. Este ceva nu avem hapata nu. E ceva de lucean. Ham internet. Ham în hasne. Ham în hasne. Ham a cu tatu. Da cu telepet. Ham cu telepet. Este punim. Ei, Եվ մի մերժի մորդ խրատաց։ Հիմա պատճան, ես մեր սիրելի մարդիկ, որ ասում են, որ դու բոլորից մայրիկն ես։ Քո խրատը, քո խրատը, ես համար շատ կարևոր բանա, շատ կարևոր։ Մի ուրիշ տեղ Աստվածաշնչի մեջ ասում է, մինչև մորը կորցությունը չունենաս, գործ չանես։ Հիմա սրբազանը, որ եկավ քեզանից օրհնություն վերցրեց, ամբողջ ազգի սիրտը շարժվեց, որովհետև հասկացան, որ մարդիկ մեզ են մոտենում, ասում, օրհնեցեք Տեր Հայր, մենք ենք օրհնում մարդկանց, բայց երբ որ մենք գալիս ենք քո ոտք ասենք, դու մեզ օրհնի, այդ նշանակում է, որ այդ գործը դիաստող տեղացանենք։ Անպայման։ Այս մեր սրբազան գործը Աստծով քո օրհնությամբ պիտի տեղացանենք։ Շնորհակալություն։ Երկար տարիների կյանք, որ տեսնես բոլոր հաջողությունները մեր բոլորի։ Մայրիկը ցավ տան են դաստաց։ Շնորհակալ։ Amen. Bernie.